Բարի լույս սիրելի ազգակիցներ, վարդանանք զրուցահանդեսը ողջունում է ձեզ։ Սիրելիներ, Երևանում շարունակվում է կարելի ասել աննամուս շոգը։ Հուսանք, որ օգոստոսին էլ կդիմանանք, հետո կամաց-կամաց կսկսի ուրեմն Երևանի, Հայաստանի շքեղ աշունը։ Բարի, այսօր մենք հյուր ենք մի հաստատությունում, որը կոչվում է հայկական հուշարձանների համահավաք։ Սա գիտահետազոտական հիմնարկություն է, ես ասել էի, որ պիտի զրուցեմ հնագետների հետ անցյալ հաղորդմանը և նշել էի, որ այն հնագետների հետ, որոնք մասնակցել են այդ իմ նշած գրքի հրատարակմանը իտալացների հետ համատեղ, շքեղ հրատարակության, ուր թերևս համենայն դեպս կան դարձյալ այդ հինց հավերից մնացորդներ, բայց սա այդ պարագան չէ դեռևս, այս հնագետը, որին ես պիտի ներկայացնեմ, սա կարելի ասել հնագիտության, եթե այդպես կարելի ասել նոր դպրոցի կամ ավելի ճիշտ ճշմարիտ դպրոցի ներկայացուցիչ է, այսպես դնենք հարցը։ Դու մենք խնդիր ունենք այսօր հայոց պատմության խեղաթյուրումների սրբագրման։ Եվ այդ աշխատանքը տարվում է շնորհիվ այս անձանց։ Հիմա ներկայացնեմ ձեզ նա Հակոբ Սիմոնյանին, Հակոբ Սիմոնյան, հայրը Երվանդ Սիմոնյան, մայրը Ֆլորա Սիմոնյան, բնիկ կարնեցի է։ Կարնից գաղթել են ջավախք Ախըցխա 1830-ի գաղթածներ են։ Կարապետ Սրբազան բարոյությունին։ Ուրեմն դու նաև ջավախցի կարող ես անվանվել ես պարագային, դե մի 100 քանի տարի արդեն երկու արդեն։ Շուտ մեսխեցի։ Մեսխեցի։ Ախըցխան ամեն դեպքում մեսխեցի կավարն է։ Բայց նախիները կարնում հազարավոր տարիներ են ապրել։ Բարի, 1973-ին ավարտել է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի հնագիտության բաժինը, 1983-ին ավարտել է Սանկտ Պետերբուրգի հնագիտության ինստիտուտի ասպիրանտուրան, 1984-ին Սանկտ Պետերբուրգում պաշտպանել է մարդուլեզում փաթը անգնում է Սանկտ Պետերբուրգում պաշտպանել է տեխնատուրական թեզը, հայկական լեռնաշխարհի հյուսիսային շրջանների միջին բրոնզե դարի մշակույթը, ստանալով պատմական գիտությունների տեխնատուրի գիտական աստիճան։ Այս տարի ստացել է դոցենտի կոչում մանկավարժական գործունեության համար, ավելի ճիշտ արվեստագիտության դոցենտի, ուրեմն 1973-ից 88-ը աշխատել է Երևանի Պետհամալսարանի Հայագիտական կենտրոնում, 1988-ից 91-ը Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտում, 1992-ից մինչև օրս հայկական հուշարձանների համահավաք գիտահետազոտական հիմնարկի տնօրենն է։ Շատ լավ։ Այս ելի Հակոբ, արի, գիտես, սկսենք հենց ես պատմությունից, թեզի պաշտպանության ժամանակ Սանկտ Պետերբուրգում, տեխնատուրականը դենտեղ ես պաշտպանել, հիմա քո աշխատություններում չարլեզները ասում են, որ միշտ հիշատակվում է հայկական լեռնաշխար, մի բան, որ կարծեմ արգելված էր այն ժամանակ և հիմա էլ մի առանձնապես չարգելված չի, այս մասին խոսիր մի քիչ այդ արգիրը։ Իմ խորին համոզմամբ հայկական լեռնաշխարը աշխարհագրական մի ամփոփ տարածք է, որտեղ ձևավորվել է, կազմավորվել է հայ ժողովուրդը։ Սա շատ կարևոր մի հանգամանք է։ Ամեն մի ազգ վերջապես ունի իր հայրենիքը։ Երբեմն այդ հայրենիքը ձեռք է բերվում ընդամենը մի քանի 100 տարի մեզնից առաջ, հրով ու սրով, երբեմն հազարամյակներ առաջ, բայց երբ ժողովուրդը կազմավորվում է տարածքում, դա բացառիկ այդ երևույթ։ Երբ ազգն է ծնվում այդ տարածքում։ Ազգը ծնվում է, փաստորեն այստեղ ամեն մի թուփ, ամեն մի քար, ամեն մի սար, ամեն մի ռելեֆը այդ ազգի վկայությունն է և ձևավորել են այդ ազգի բնավորությունը։ Այս վերջերս շատ հետաքրքիր ինքս ինձ համար հայտնագործություն կատարեցի, որ Հայաստանում, որը ինքս ինքյան սրբազան մի երկիր է, սուրբ օրենքների, սուրբ ավանդությունների երկիր, կա նաև ավելի սուրբ կոչված մի տարածք, որը ես անվանեցի Սրբազան Եռանկյուն։ Դա Արարատ, Արագած և Արայի լեռան միջև ընկած տարածքն է։ Եվ պատահական չէ, որ այդ Սրբազան Եռանկյունին մեկը մյուսի հետևից բացահայտում է մեր պատմության փառահեղ ու մոռացված էջերը, որոնք փաստորեն նոր լույս են սփռում ոչ միայն Հայաստանի մշակույթի, այլ թերևս նաև առաջավոր Ասիայի մի շարք կնճռոտ հարցերի վրա։
Երբ ժողովուրդը ձևավորում է տարածքում, աշխարհագրությունը ունի բացառիկ կարևոր ազդեցություն մարդու աշխարհայացքի, կենսաձևի, մտածողության վրա։ Ինչքան էլ մենք դարերով ու հազարամյակներով ձևավորված ազգ ենք, բայց երբ մայրհովից կտրվում են և երկար ժամանակ կապը կտրվում է մայրհովի մեջ, այդ մարդը կորցնում է իր որակները։ Ես չեմ ուզում մեր հայրենակիցներին որևիցե ձևով փոքրինչ նեղադրել, որովհետև շատ շատերի համար այդ իրենց մեղքով չէ, որ ինձ լքել են մեր սուրբ։ Արի այդ թեմայի չասնենք, հիմա պիտի սկսենք բան անել, վիճենք, որ ես պիտի ասեմ, թե լավ է իրենց մեղքով, դու պիտի ասես, չէ, այդպես չէ եւ այլն։ Հա, եղեռնի պարագային հասկանալ։ Ես եղեռնի պարագային եմ նշում։ Ես դատապարտում եմ հայոց ցողը դժվարին վիճակում թողնելը միշտ եմ դատապարտել առաջ, քեզ ես ձերերի ձերես ուղղայինը։ Գիտեք, եթե մեր մենք ես ցողը չպետք է պարան, եւ ամեն դժվարության ժանակ պետք է փախչենք, մենք արիացիներ չենք, մենք կամազուրկ մեկն ենք։ Ես դա միանշանակ եմ ասում, եւ ոչ մեկին ոչ ուզում եմ մեղադրել, ոչ բանցային կարծիք։ Իմ ասած այն է, հարցը նրանում է, որ այդ մարդիկ պարզապես այդ ճակ չունեն, կամ պետք է ֆիզիկապես ոչինչ անային, կամ պետք է գաղթեին։ Հա, դե դա այլ հարց է։ Մեծ երևանի մեծ ցավի մասին է։ Եվ գալով հողի վրա ես շատ շատերի տեսա, որովհետև ես շատ եմ իրենց սիրում, ես եղել եմ նոր եմ վերադարձել Ամերիկայից, տեսել եմ, թե ինչքան հայրենասեր մարդիկ կան այնտեղ, որոնց տարավիրքն է պարզապես ցածրի վրա աշխարհում եք, և գալով այստեղ իրենք փաստորեն նորից վերադտում են իրենց։ Նրանք այստեղից գնում են հզորացած, բառից ամենաբուն իմաստով, և այն երեխաները, որ գալիս են Ամերիկայից, ծնվել են այնտեղ, Հայաստան, լացու կոտորում են այստեղից գնում։ Եվ մյուս անգամ խեղդում են իրենց ծնողներին, որ երկրորդ անգամ Հայաստան ուղարկի, սա անհասկանալի մի բան է։ Սա յոք է, հնագիտությունից հեռու մի խնդիր է, պարզապես ես… Չէ, գիտես, լավ էլ առնչված է միջայլոց, առնչված է, որովհետև ասում են ամեն ինչ էլ հոգի ունի, հողն էլ հոգի ունի, և այն քարը, որ գտնում ես, նա էլ հոգի ունի, այդ բոլորը հոգևոր կապով է կապված իրենց։ Կլասիկ բան, որ հայոց հողի ջրի վրա, հայոց արքան դառնում էր խարոտ և ընտոս, զրկվելով հողից խեղճանում։ Նույն է մեր հայրենակիցներն են։ Դու ասում ես բանի մասին, Արարատ արագած Արայի լեռ, ուրեմն մի ազգական ունեմ ես, իշխանը, շատ լավ մարդ է, մշեցի, Էջմիածնում են ապրում, ուրեմն այնտեղ բան այգիներ կան, այգիներ ունի, վերին Խաթունախ գնալիս, Էջմիածին չմտած, որ ձախ մտնում է ճանապարհը, այդ այգիներում այնտեղ մի բան ունի, հոլիկ ունի, այնտեղ ամռանը այնտեղ են անցկացնում ինքնուքինը, մշակում են եւ այլն, մի օր գնացել է իրենց մոտ, ուրեմն այդպիսի բան ես չէի տեսել, նախ շատ պարզոր էր, ու ամբողջ կանաչ է, ոչ մի շինություն չի երևում այդ կետից, շենք կամ որևէ բան չկա այդպիսի բան, ուրեմն ամբողջ կանաչություն է, Արարատը ուղղակի վրատ է գալիս, գիտես այդ պայծառորեն ինչպես է, ոնց որ գալիս է վրատ, հիմա պիտի վրատ ընկնի, ուրեմն քարացա այսպես նայում, շուռ եկա, տեսնեմ Արագած է իմ կողմից է գալիս, էլի կանաչ, ու Արայի լեռն էլ մյուս կողմից, այս երեք լեռները… Ինչ եք զգացել սրբազան երկրակետ… Չգիտես ինչ աուրա էր, ինչ բան էր, ոնց որ սենց էլեկտրականացած, մի անգամ չէի կարողանում շարժվել, ահռելի տպավորություն էր… Դա իրոք ինչպես է, եվ գիտեք պատահական չէ, որ հենց այս տարածքում մենք հետո բանդրադառնանք, բացարձակում են առաջին դերոպացիները, առաջի արիացիների հայրենիքները… Ինչ է, այս լեռնաշխարհը… Հատկապես այդ եռանկյունին, գոնե այդ եռանկյունում մենք արդեն որոշակի փաստեր ունենք… Արիացիների, այսինքն հայերի նկատի ունես այս պարագային, հնդ եվրոպացին դե տերմին է գործացում են, այսինքն Հնդկաստանից եվրոպա գործացնող լեզվիները… Անկասկած, վերջիվերջո այս տարածքում միակ հնդեվրոպացին դա հնդեվրոպացին, հնդեվրոպացի ասելու մենք ավելի լայն ընդգրկումն են, բայց հնդեվրոպացիների մեջ կա նաև մի խա, որ կոչվում է հնդ արիացիներ, կամ արիացիներ պարզապես, այսինքն մի ժողովուրդ, որը նախ գրավեց Իրանը, Միջին Ասիան, այնուհետև Հնդկաստանը։ Այդ արանքում էլ, այդ գրավելու ընթացքում էլ խառնվեց տեղի ցեղերի հետ, որ ըստ երևույթին Սևամորթ էին, եթե չեմ սխալվում, և այնտեղ ստեղծվեց մի… Հիմնական պահում ամեն դեպքում այդ խառնվումը այդքան ինտենսիվ չէ, որտեղ 15-14-րդ դարում Քրիստոսից առաջ
մենք ունենք սրբազան այդ վեդաները, որ արիական սրբազան հիմներն են, բայց ուշ չէ, 14-15-րդ դարի իրականությունը դա արտացոլում։ Այս հասկանում, բայց 14-15-րդ դարը բավական ուշ ժամանակ է արդեն։ Դրանից վաղ շրջանում եմ այս ասում։ Բայց այս բոլորի արմատները մեր այդպես չեն։ Վկայված միա վկայությունը այդ սրբազան հիմների դա Հայաստանն է։ Դամար դա կոչվում են արիացիներ կամ արիացիներ։ Չէ, ավելի լավ ուսումնասիրության պարագային իմիջայլոց գալիս է աշխարհագրությունը այստեղ։ Հենց այնտեղ կան նկարագրություններ, բնության նկարագրություններ, որ… Կան փաստեր և հենց այդ փաստերի մասին մենք հետո կխոսենք։ Արի հիմա խոսենք։ Խոսենք։ Ինչ փաստեր կան այդ մասին։ Մահայկական լեռնաշխարհի մասին գուցե միտքից ավարտել, հետո անցնենք։ Եվ ահա հայկական լեռնաշխարհը, ես ասեցի, այն տարածքն է, որտեղ ծնվել, ձևավորվել, ապրել, գոյատևել, մաքարել և գոյություն ունի Հայաստան։ Բազմաթիվ մենք ժողովուրդներ գիտենք, որ դեռևս հնադարում գնացին ինչ-որ տարածքներ նվաճել, հաստատվել ու ապրել, ասենք ունկաները։ Դրա դեպքում մեր մարդիկ ասում են, որ մենք այս հողի վրա այսինչ ժամանակից գոյություն ունենք։ Եվ հայկական լեռնաշխարհ դերին ինձ համար դատարկ հենց ինչ է։ Շատ մեծ գնալություն կա, ընդհանրապես գիտեք, երբեմն հարևան ժողովրդների կողմից պարբերաբար նվաստացնելու համար այս տերմինը, որ միջայլոց գերմանացի հայտնի հարճակավոր գիտնական աբիխի տերմինն է, այդ մենք չենք հնարել, ինքը պարզապես զգացել է, որ այս լեռնակղզին միասնական մի մասը է, մի ամբողջություն է։ Եվ այս իմաստը փոխել համար մենք էլ ասում ենք Մեսխեցկե Նագորի։ Եվ մեր գիտնականներից որոշները չհասկանալով այս կամ արևելյան Անատոլիա, ասում են Արևմտահայաստանի համար։ Ոնց որ ասում են, հասկանում ես, հակակշիռը բաց է։ Սա մենք մի մոտեցումն է։ Ասում եմ, կամ Գրուզինսկե Նագորի։ Դեռ կարող եմ ասել Ադրբեջանսկե Նագորի։ Այդպես չի։ Կա որոշակի անաչառ մի գիտնականի, որը ոչ մի ոչ հայ, ոչ վրացի, ոչ թուրք, գերմանացի, նա տեսել էր և սանվանել էր Հայաստանի լեռնաշխարհ, հայկական լեռնաշխարհ, որպես աշխարհագրական ամբողջություն առաջնական գիտականորեն հիմնավորվել է ԱԲԽ-ի կողմից 19-րդ դարում։ Իմիջայլոց հակնվել է։ Սա պետք է անպայման պահել։ Սա, գիտեք, հետո երբ ավելի խորն եք տեսնում եք այստեղ մշակութային ամբողջությունը և ընդհանուր մտածողությունը և այդ ես որ ասեցի այդ լեռնաշխարհը որոշակի ազդեցություն է գործել մարդու մտածողության, ճաշակի, մոդայի, ընկալումների, կենցաղի, ամեն ինչի վրա։ Միշտ չէ, որ հայկական լեռնաշխարհ իր հետ համընկնել է։ Քեզ շատ չնեղեցին այդ տերմինի գործածության համար։ Գիտեք, ինձ կատեգորիկ դեմ է։ Օրինակ, իմ ղեկավարն ասել է, որ դրա համար քեզ կտապալեմ։ Ես մեկ ինչ ամբոց բնավորություն է։ Ես ինչ եմ սա շեշտում, գիտես, ես անցյալ հաղորդմանն էլ ասեցի մերոնց, որ Թուրքիայում բանկա, օրենք կա, ով մտնում է Թուրքիա որևէ պեղում անելու կամ նկարահանում, պայմանագիր են դեմ տալիս, որ ոչ մի անգամ Հայաստանանում չպիտի հնչի։ Եվ գիտեք պատահական, Թուրքերը շատ խելացի են։ Նրանք խելացի չեն, նենգ են։ Հիմա այս պարագային… Նրանք գիտեն, որ դարժեքում, մենք չգիտենք։ Գիտեք դա ինչ եմ ես ասում, որտեղ մեր այն գիտնականը, որը հրաժարվում է հայկական լեռնաշխարհ տերմինից, ինքը չի հասկանում ինչ է խաղալ։ Իսկ այնտեղ նստած մարդիկ փայլանալ գիտեն, որ տերմինի տակ ինչ խորը իմաստ կա և հատուկ ստիպում են, չէ, որ չօգտագործել հայկական լեռնաշխարհ տերմինը, Հայաստան տերմինը և այլն և այլն։ Այսինքն դա մտածված պետական քաղաքականություն է, մեզ համար նենգ է, իրենց համար ընդունել։ Ու ցավը նաև, որ միայն Թուրքերի կողմից չի, Թուրքերի կողմից այդ պարագային, այնտեղ հուդազումների կողմից ընդհանրապես պատմության զեղծարարության առումով մանավանդ հայերի նկատմամբ այդ պարագային։ Այսօր ես ֆիլմեր եմ նայում, կամ ասենք ինտերնետից այնտեղ հոդվածներ և այլն, ես սրտխառնոց է զգում, բացահայտ կեղծիկ, բացահայտ սուտ, բացահայտ միտում։ Ես ուզում եմ իմ խոսքը մի քիչ ավելի հիմնավորել և ասել, մեր ուժը ես դեպքում ճշմարտության բացահայտման մեջ, ինքան ճշմարտությունը և հայկական շահը համանում չեն, որ ասել մենք կերծելու բացարձակ կարիք։ Կարիքը չունենք է։ Այո, մեր առողջ հատիկը մենք պահենք, այսինքն մենք ունենք մի մշակույթ, որ այնքան փառահեղ է։ Ես որոշակի ասում եմ, ամեն ինչը պետք է բխի փաստերից և փաստերի հիմա վրա մենք պետք է բացահայտենք։ Է, լավ, սիրելիս, ինձ մի բան ասա այդ պարագայում, չնայած մենք ուրիշ շեղում ենք թեմայից, բայց հետաքրքիր է ինձ։
Շումերական արձանագրությունները ընդհանրապես Շումերի պատմությունը մի 120-130 տարվա պատմություն է։ Այո։ Դրանից առաջ հայտնի չէ ոչինչ դրանից։ Եվ այն ժամանակ փաստերը չկային փաստորեն։ Շատ փաստեր, որ այսօր կան, այն ժամանակ չկային, չէ՞։ Հենց այն հիմնականում ինքնագրանի վրա, այդպես էր։ Ես գիտեք ավելին ասեմ։ Ոչ միայն Շումերի սալիկների ու սեպագիր արձանագրությունների մասին է, որոնք տարբեր մարդիկ տարբեր կերպ են ենթադրում։ Այստեղ ինձ համար կա մի ավելի կարևոր, շատ ավելի կարևոր ախպիրագիտական հիմք՝ հնագիտություն։ Բարի, դարձյալ, դա էլ է մտնում հնագիտության մեջ։ Որը Շումերը հայտնաբերված չէ, չէ՞։ Անաչար փաստն է։ Գրավոր ախպիր ինչ է։ Ինչ որ մարդու կողմից գրված, իսկ ամեն մարդ վերջիվերջո գրելով իր պրիզմայով հասկացնում։ Ցանկացած պատմագիտություն սուբյեկտիվ է։ Ցանկացած պատմիչ գրելուց որոշակի պատվեր ունի, որոշակի խնդիրը կատարում կամ վերջապես որոշակի մտածողության միջով հասկացնում։ Հնագիտությունը դա օբյեկտիվ ռեալություն է։ Սրա դեմ ոչինչ չես կարողանալ։ Եթե ես կարող եմ պատրաստել այսպիսի ժամացույց, ուրեմն այսպիսին եմ պատրաստում։ Իսկ եթե կարողաց ավելի լավ կամ այլ տիպ, ուրեմն այլ տիպ են պատրաստում։ Եվ այստեղ գալիս ձուլված հնագիտության մեջ ներկայանում է, ես էլ ասեցի, մշակութային սինկրետիկությունը, այսինքն ամբողջությունը։ Բարի, հնագիտությունը ավելի լուրջ, կրվան փաստարկեմ ես տալիս, քան գրավոր ախպիրները։ Համաձայն եմ, բայց այլ բան կա այդտեղ, նայիր, դարձյալ, նախքան Շումերի հայտնաբերվելը նույն հնագիտական առումով շատ փաստեր չկային, բայց մենք գիտեինք Հայաստան երկիր դրախտավայր եւ մարդկայինո ցեղի սոժան, այո, բայց փաստեր չկային, այսինքն սա ճշմարիտ չէր։ Փաստերը կարող են հետո գալ, դա չի հարցը, բայց եթե դու ունես կոնցեպցիա, չէ, հարցը հետեւյալն է, պիտի իմանաս ինչ ես փնտրում։ Ինչի համար դրախտը միշտ տեղադրել են հայկական։ Դու ինչ ես փնտրում, պիտի իմանաս։ Այ հենց հարցը առաջանում է, ինչի համար են դրախտը տեղադրել հայերենում, բա ուր են այդ փաստերը, ուրեմն փնտրիր, որ գտնես, իսկ այսօր մեր հնագիտությունը կներես, բայց ողբալի վիճակում է, չես կարծում։ Հայաստանը մի վայր է, որտեղ փորես բան կգտնես, եւ ես չեմ ասում, որ պետք է արևմտյան Հայաստան, ավել Հայաստան, եթե իսկապես փորվի, եթե իսկապես բերվի, երևի այնտեղ աշխարհի, չգիտեմ, արարման գաղտնիքն էլ գտնեն, բայց արվում է դա։ Թուրքիան այնտեղ նստած է այդ դեզի վրա շան նման Լոպեդևեգայի, ոչ ինձ, ոչ քեզ։ Հիմա անում են եւ իրենց շահարկում են իրենց համար, իսկ այստեղ փող չունի պետությունը, այս չունի, այն չունի եւ այլն, եւ սա հանցագործություն է։ Իսկ համաձայն ես եմ բանի հետ, որ հայ գիտնականը ստրատեգիա, հայ գիտնականը առաջին հերթին պետք է հայ լինի, իսկ սա ինչ է նշանակում։ Նա պետք է փնտրի փաստերը այն զգացմունքի, այն գիտակցության, որ իր մեջ գալիս է, այսպես ասենք, լիարդից, իր ողնաշարից է գալիս այդ գիտակցությունը։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Եթե դու ունես ես զգացում, գենետիկ հիշողություն անգամ կա մեր մեջ այդ առումով, ու մենք խնդիր ունենք այսօր բերելու այդ փաստերը, հայտնաբերելու, այ աշխատում ենք այդ ուղղությամբ։ Գիտեք, հիմա ես մի բան ասեմ, հնագիտության հետ կապված դուք շատ առողջ, շատ ճիշտ հարցադրումներ արեցիք։ Այո, մեր հնագիտությունը այսօր ողբալի վիճակում է։ Եվ ողբալի վիճակում է այն պատճառով, որ մենք այսօր ավելի շատ կորցնում ենք, քան կարողանում ենք ուսումնասիրել։ Իսկ այս համատարած սեփականաշնորհման պայմաններում և ապրելի քանակի հուշարձաններ սեփականաշնորհվել են, մասնավոր սեկտորում հայտնվել, պարզապես ոչնչացվում է։ Պարզապես ոչնչացվում է։ Ուսումնասիրությունների ծավալն է միշտ դեռևս խորհրդային կարգերից սկսած, խորհրդային կարգերի ժամանակ ինչ արեց, սարսափելի քիչ է եղել, ասենք եթե համեմատում ենք Հարավան Վրաստանի։ Դելիս մի ժամ, հիմա քիշենք, հիմա քիշենք։ Ես ավարտեմ իմ խոսքը, որպես պարտքնի։ Հայաստանում այն ժամանակ գոյություն ուներ առավելագույնս 50 հնագետ, Վրաստանում միայն մեկ հիմնարկում 750 հնագետ։ Բացի դրանից, գոյություն էր պետական որոշակի քաղաքականություն, ինչը մեր մոտ երբեք չի եղել։ Այսինքն պետությունը ինքը երբեք շահագրգռվածություն հանդես չի բերել մեր հին պատմության ուսումնասիրման խնդիրներով։ Վրաստանի բոլոր առաջին քարտուղարների համար առաջին խնդիրը հնագիտության զարգացումն է։ Նրանք նույնիսկ ունեին տոն, հնագետյուր էր կոչվում, եւ ժողովուրդը ոգևորությամբ տոնում է, որ մեր մշակույթը վերհանող մարդիկ են սրանք։
Հնագետի հատուկ տոն կար, ամբողջ գյուղերում սեղաններ էին գցում, տոն էին կազմակերպում ժողովրդական կերպով, որ այդ ինչքան կարևոր բնակավար է։ Պարզ է, որ նրանց արդյունքներն էլ շատ ավելի, շատ ու շատ ավելի։ Երբ որ մենք հիմա դնենք իրար կողք կողքի, ապա Վրաստանում հրատարակված գրքերի քանակը պարզապես ծվեքն հետ են մեր այն լղարի ժառանգության վրա, որ մենք ենք հրատարակել։ Իսկ աշխարհը ինչի՞ պետք է մեր վրա մեր մասին պատկերացնել։ Մի կողմ թողնենք լավ ու վատ, ես մի կողմ թողնենք։ Այստեղ կա քանակների, ծավալների խնդիր։ Կարծում եմ, ամեն տեղ գրված է Վրաստան, Վրաստան, Վրաստան։ Հայաստանը անունը չկա։ Բայց դա նաև քաղաքականություն է Հայաստանի նկատմամբ։ Չէ, գիտեք, մեր ամեն տեղ։ Չէ, մի քիչ նա, մի քիչ նա։ Մի քիչ 50-50 անենք, 50-50 անենք դա։ Հիմա ով է մեզ կարող որ ասենք թե հնագիտական գիտությունները չդառնան հատուկ հովանավորության։ Չէ, ազգային գիտակցության պակասությունը։ Բայց այդ ազգային գիտակցության պակասությունը գալիս է հենց այդ շրջանից։ Ես գիտեմ, որ հիմա Վրաստանում ինչպիսի արտոնություն ունի հնագիտությունը։ Դարձյալ։ Դեռ մինչև որ ասում եմ։ Ոչ միայն, այլ Շվարմազեն պարզապես կանաչ լույս է վառել և ասել է, որ հնագետների հետ կապած բոլոր խնդիրները արտահերթ պետք է լուծել։ Ուրեմն մի փոքրիկ բան անեմ էլի։ Միշտ է խանգարում մեզ նման ձևով վարվել։ Ասում է ավարայրի ճակատամարտի նախորդող գիշերը Տեր Աստված որոշում է մի հատ նայել, թե այդ ներքևում էս խարխը ինչով է զբաղված։ Երևի սենց նայում է, տեսնում այնտեղ պարսիկները խառնվել են, իր զենքերն են սրում, թրերն են սրում, փղրին են հարբացնում, բան։ Շուտով գալիս նայում է հայերին, տերը խորովածը, բանը դրել են այնտեղ, քեֆ են անում, այն մարդ ասում է։ Ես հայեր էլի հույսի իմ վրա են դրել, թե մեզ մի բան պահում հայերի Աստված է պահում, երևի չգիտեմ։ Այս հայեր էլի հույսի իմ վրա են դրել ասում է։ Վերջ կալեր դրել։ Չէ, այստեղ ասեմ դեզ, և ինչ կարևոր մի բան կա, ասենք թե այսքան ներդրումներ եղան մշակույթի, գիտության, սփյուռքը վերջապես բավականին օրհանդակ է այդ հարցերը։ Բայց կոնկրետ, այն մի այդպիսի կոնցեպցիա չդրվեց, որ հայ հին մշակույթի բացահայտման համար այս ֆոնդը գործի։ Հիմա եթե մենք պեղում ենք, ի՞նչն է զարմանալի։ Փաստորեն պեղում ենք միայն դրսից եկած, դրսից եկածների միջոցով, էլ չեմ ասում, որ այդ դրսից եկած գումարների հետ բերվում է նաև որոշակի պատպաներ, պարտադրանքներ, բերվում է պարտադրանքներ, որ մեզ ձեռնտու չեն, բացարձակապես։ Ես օրինակ գիտեմ, այնտեղ որտեղ էր, մի երկու հատ հրեական գերեզման կտան, Գորիսի կողմերներ ինչ էր, դեպի թանգարան են սարկում, դրել թանգարան են սարկում և հարցը դրվել է այսպես, որ հրեական մշակույթը Հայաստանում, չան ուրախություն, չան ուրախություն, գնահում է։ Չոտ նորմալ է ես նաև, եթե մենք չենք կարողանում մեր մշակույթը բացարձակելու համար, թե կուզ մի փոքր, ավելի ուշադիր լինել, ուրիշը եթե դնում է, մեր գիտնական ինչ կարող է, օրվա կարոտ գիտնական, օրվա հացի կարոտ գիտնական, ստիպած գնում է իրանց սկսում աշխատել։ Մի բան պատմեմ, պարզապես ես հայ բնգյական արշավախումբի անդամ եմ եղել և ղեկավարել եմ այդ արշավախումբը, ուրեմն ի՞նչն է տարօրինակ և զարմանալի։ Շվեյցար համայնքը որոշել էր օգնել Հայաստանում հնագիտության զարգացմանը։ Հայ համայնքը։ Այո, բայց քան ոչ թե փորձեց այդ գումարը տալ հայ հնագետին, որպեսի պեղել, այլ այդ գումարը տվեց ազգությամբ հրեա, Ֆրանսիայի բնակիչ, գետի համալսարանի աշխատող մեկին և ասեց, դու գնա և Հայաստանը պեղ։ Եվ նա սկսեց գալ իր կոնցեպցիայով առաջնորդվել, մենք իարկե չկարողացանք այդ լեզու գտնել և որտեղ լույս քանդվեց այդ գործը։ Բայց ես զարմանում եմ, հայկական համայնք, եթե դու միջոց ես ներդրում, ինչի ես օտարին տալիս, ինչի՞ չես տալիս քո հարազատ մարդու և ասում, այս խնդրում եմ, այս հարցերը կարգավոր։ Այդ մի բանը ես ասում էի, ես ասում էի ամերիկյան համալսարաններում հայագիտական ամբիոնների վերաբերյալ, որովհետև այդ հայագիտական ամբիոններում, ովքեր որ այնտեղ գլխին կանգնած են այդ ամբիոնների, պարզապես հակահայ աշխատանք են տանում, եթե լուրջն է այս հարցին, և զարմանում ես, որ այդ բոլորը կատարվում է հայկական փողերով էլի, հայ համայնքների ֆինանսավորմամբ, և ասում էի, որ սիրելիներ, ախր այդ դրամը տվեք մեր պատմաբաններին, մեր պատմագետներին, այդքանը, որ դուք ես մարդկանց, դուք ես մարդիկ հրաշք էլ գործել։ Բայց ինչը տալիս եք դուք փաստորեն մեր
Ինչ անուն ինչ դնեմ, չեմ ուզում ծայրահեղությունները ասել, ծայրահեղ անվանումներ տալ, բայց այն օրինակ է պատմում, շատ ճիշտ ասում։ Դալիս եք հակառակորդին։ Ես եկա որ մեր տունը քան։ Ուները խտացնելու սեվասին, բայց նույնն է դերը։ Հենց այս տարի Նյու Յորքի մետրոպոլիտեն թանգարանում, աշխարհի լավագույն թանգարաններից մեկում կազմակերպել է մի փառահեղ ցուցանակ, որը կոչվում է հնագույն քաղաքակրթությունները, հնագույն քաղաքների քաղաքակրթությունը միջերկրականից մինչև Հնդկաստան։ Կազմակերպիչներից մեկը Հակոբ Գևորգյան ֆոնդն է։ Եվ այդտեղ ներկայացված է և Տրոյա, և Միջագետքը, և Սիրիան, և Պաղեստինը, և Հյուսային Կովկասը, և Միջագետքը, և ուրեմն Միջին Ասիան, և Հնդկաստանը, Հայաստան չկա։ Ես մարդ եմ, կրկնիր մի անգամ էլ ես ուզում լսի մեր ժողովուրդը, սա լավ հասկանա, թե ինչ է կատարվում։ Սա հասկանում եք ինչ է։ Փառահեղ գիրք է, ես կարող եմ այդ գիրքն էլ բերեմ, կատալոգներ բերել ցույցա։ Ամեն մի ցուցատախտակի մոտ քարտեզ է դրված։ Եվ այդ քարտեզում, ուրեմն Հայաստանի 4 կողմը քաղաքակրթությունները, Հայաստանը դատապ անապատ է։ Ես անաչառ մարդ եմ, գցեմ, թե եւ անգլիացի։ Այս մարդը գալիս է եւ տեսնում է, այստեղ կա քաղաքակրթություն, այստեղ կա, այստեղ չկա։ Վերջ այս հայրը ինչ են գլուխգովում, ինչ են ասում, թե մենք ինչ ժողովուրդ ենք։ Դե թող ցույց տան։ Եվ դրա մասնակցում է նաև հայկական ֆոնդ։ Այո, հայկական ֆոնդ։ Որը կոչվում է, որը կոչվում է։ Այո, դուք էլ մի բան ունեք, էլ մի բանը դուք բերեք դրեք։ Որը կոչվում է ինչ։ Հակոբ Գևորգյան ֆոնդ։ Հակոբ Գևորգյան ֆոնդ։ Մի հատ եթե ճանաչում եք այդ Հակոբ Գևորգյանի տրեյա կամ իր ֆոնդը, մի հատ ասեք այդ մարդուն, եղբայր ես, ինչի՞ եք այդպես անում։ Շատ լավ գործ է արել։ Ես ասեմ, ո՞վ է արել, չէ։ Փառը գործ է արել, բայց Հայաստանն ու ինչի՞ Հայաստանը չի ներկայացրել։ Վերջապես, եթե կարելի է Էրմիտաժի այդ պայմանագիր քնքել և Մայկոպի ոսկին դրել և ցուցադրել, ինչ դժվար բան է Հայաստանի Հանրապետության պետական թանգարանի դեմ մի պայմանագիր քնքել և մեր ասեմ քարաշամբի գավաթը տարվել և ցուցադրվել է։ Չէ՞ որ դա իր արժեքով, իր մեծությամբ կարող է մրցակցել ցանկացած երկրի ցանկացած ոսկերչական գործի հետ։ Ես սա որոշակի եմ ասում։ Հենց նոր վերին նավեր ես պեղած, ես Շեքեր դամբարանը, ես ցույց տվեցի, ուրեմն ամերիկացիների, ընդ որում տարբեր մասնագետների, իրենք ապշել էին Ֆրանսիայից ասել։ Բերեք կազմակերպենք, ախր մենք չգիտենք ոչինչ այս մասին։ Իրենք ուզում են տեսնել, մենք չենք կարողանում։ Հիմա պատմիր այդ մասին իմիջայլոց, ձեր պեղումների, որտեղ են պեղումները կատարվում հիմա։ Պեղումները կատարվում են Երևան քաղաքից մոտ 35 կիլոմետր արևմուտք, այսինքն հենց այդ սրբազան եռանկյունում, տեղը պետք չէ արդի մանրամասնացնել, այդտեղ գտնվում են շուրջ 30 արքայական դամբարաններ, դամբարաններ, որտեղ այսպես ավելի արտահայտիչ ասել ասեմ հայկյան շրջանի թաղումները և այդ դամբարաններից հայտնաբերվածները, հենց այդ վե ու հզոր ժամանակաշրջանի արտացոլում։ Դեռևս մեկ դամբարան են ընդամենը։ Եվ այդ մեկ դամբարանը ինքան մեզ բան է տվել։ Եվ այդ դամբարանի նյութերը, որպեսի ընկալելի լինի աշխարհի համար, ես հրավիրել եմ և ամերիկացի, և գերմանացի, և ցանկացած մեկ այլ երկրի գիտնականներ, որպեսի գան իրենք էլ հավաստեն, որ սա այսպես է։ Ինչ եք թվագրել ժամանակը։ Ժամանակը նախնականում թվագրված է 22-ից 23-րդ դարը։ Դա այն շարժան դրվեր չէ, շո հայկի բելի պատերազմը մենք գիտենք 24-րդ դարում է տեղի ունեցել և ընդհանրապես դա 1-2 սերունդ անց պետք է լիներ։ Այստեղ հավաստվել է հնագույն ձիու զոհաբերություն, հնագույն ասում եմ, ես ուրիշ ոչ մի տեղ այդպեսի փաստարկ չունեմ, ոչ միայն ես, ընդհանրապես հայտնի չի, ձին այդպես հասարակ կենդանի չի ընտանի, դա ոչ ոչխարը, ոչ այծը, ոչ խոզը, ձին քաղաքակրթության կրողն է, ով ունեցել է ձին, նա եղել է երկրի տերը, որովհետև ձին տրանսպորտի նպատակով օգտագործելով մարդը տարածությունը կրճատել է 4-ից 10 անգամ։ Ձին միջոցով է, որ այդ հնդարիացիները և հնդեվրոպացիները կարողացան պատմական մի կարճ ժամանակամիջոցում պայթել և Բրիտանիայից տարածվել մինչև Հնդկաստան։ Վերջապես մենք… Չտարածվել մինչև Բրիտանիա և Հնդկաստան։ Առանց չէ Բրիտանիա է տարածվել, սիրելներ… Եվ դեպի Բրիտանիա, եւ դեպի… Եվ դեպի Հնդկաստան, սիրելներ… Առանցքը այստեղ, այո, այս հայկական լեռնաշխարհի մեջ, պատահական չէ, որ այդ դամբարանում գտնվեց այդ ձեռքը։
Եվ գերմանացի հայտնի գիտնական Հանս Պիտեր Օլտմանը մենք ասենք որ ձի հայտնաբերվել։ Ամեն ինչ թողեց իր միջոցներով հապշտապ եկավ որտեղ գիտեր որ կարևորագույն հայտնագործություն է կատարել։ Գերմանացին ոգևորվեց մեր այս հայտնագործությամբ։ Հայաստանում դեռևս։ Իսկ գերմանացիները ոնց որ ավելի լավ հայեր մնացել քան թե մենք, հա՞։ Ինչպես որ մտածում ես։ Ավելի անաչառ։ Դե դրանք Գերմանիանով են, չէ՞ կոչվում գերմանացի։ Չեմ կարող ասել։ Ես չեմ ուզում մտածել։ Հանրագիտարանում նայել։ Քարի մեջ որից ես հեռու եմ։ Հերման Արմենյանով կոչվում են գերմանացի իրենք։ Ինչ որ է։ Դու գործում ես, դու հնագետ ես, դու մի խառը դու։ Բարձրացնեմ դա արդեն։ Այստեղ մեկը կան ստաց մի շատ հետաքրքիր հաստատություն, գուցե մենք հետո իրեն ներառնենք զրույցի մեջ։ Միքել ինքը խոսի այդ թեմայով։ Սիրելիներ, ես ձեզ տամ պարոն Սիմոնյանի, Հակոբ Սիմոնյանի հեռախոսի թիվը, խնդրում եմ գրեք, կամ ավելի ճիշտ գրիչ պատրաստեք, որ գրեք։ Մենք ինչքան ժամանակ ունենք, սիրելի Մկրտիչ։ Լավի ժամանակ ունենք։ Ուրեմն պատրաստեք ձեր թուղթը եւ գրիչը, ես տամ ձեզ պարոն Սիմոնյանի թիվը, որպեսզի դուք ուղղակիորեն իր հետ կապվեք։ Յա, շնորհակալություն։ Մի փոքր մի վարքան, ուրեմն 52 66 18, սա աշխատանքի թիվն է։ 52 66 18 եւ 62 07 97։ 62 07 97, սա տան հեռախոսի թիվն է։ 52 66 18 եւ 62 07 97։ Բարի։ Իսկ այդ տեղի բանի եւ այլի մասին զգուշանալի ինչ նպատակ է հետապնդում։ Գիտեք, ամեն դեպքում գանձախորությունը ամբողջ աշխարհում է տարածված։ Հա, հա, գանձ փնտրելու։ Ասել որ մենք ավելի լավն ենք եւ չէ, ոնց, Հայաստանում դու գիտես ինչ էր տեղի ունեցան, հիշում ես շատ լավ։ Դամբարանները քանդում էին, որ ոսկի գտնեն։ Ես քեզ ավելի Դամբարանները ոչ, եկեղեցիներ էին։ Իսկ դու հիշում ես, որ Նորքի մասի որ կառուցում էին։ Ինչ դամբարաններ այնտեղ մեջտեղ եկան եւ շենքի պատը դրեցին հենց դամբարանի վրա եւ բարձրացրին այդ շենքերը։ Դա դե ցանցագործ է, գիտեք ինչ բան է քանդում, որ որից տեղյակ չէ։ Եվ ինչ գիտենք, թե քանի այսպիսի դամբարաններ ու մեր պատմության ոսկերեն էջը հենց այսօր կորտես շենքերի տակ են ամբողջ բան։ Ինչի՞ մենակ է շենքերը։ Ամբողջ Հայաստանը։ Պարզապես մեր նախները այնքան շատ են թողել, որ դերևս ահռելի մի հսկայական ժառանգություն կա, որ իր կարծիքով համամարտկային արժեք։ Համամարտկային անպայմանով։ Եվ այստեղ այս իրավիճակում հատուկ պետք է խրախուսվի այդ պեղերը, որովհետև Հայաստանը փոքր երկիր է։ Հայաստանում ամեն ինչ մենք չենք կարող։ Բայց եթե հողերը պետք է ազատվեն, ապա նախքան է պետք է ուսումնասիրել։ Առանց ուսումնասիրելու ոչինչ չի կարելի անել։ Ես ուրիշ բանի վրա եմ կատաղում մեկ-մեկ, վստահ նայում եմ հեռուստացույց, ուրեմն ամերիկացիները ֆիլմեր են նկարում։ Այսինքն Եգիպտոսի մասին, չգիտեմ այնտեղ միջագետքի մասին, Հայաստանի մասին, բայց Հայաստան անունը չկա բնականաբար։ Մի անգամ չի ասվում Հայաստան անունը, դա բացառվում է։ Խոսքս վերջացնեմ։ Դա հարցի մյուս կողմը, ու մերոնք էլ այս մեր խելացիները վերցնում թարգմանում են դա։ Եվ այդպես ուղղակի հաղորդում են, այս մեր երեխաներն են դիտում դա, մեր ուսանողությունն է դիտում, եւ ինֆորմացիան ստանում այդ ձևով։ Սա արդեն աններելի է։ Սա նշանակում է, որ դա բարձի թողի արված վիճակ է այն պարագային, երբ որ այ մեր մեղքն է, մենք իսկապես պիտի այդ նյութը մենքիկները ստանք մերոնց։ Իսկ մենք այդ պարագայում մենք ոչինչ չենք անում այսօր։ Ես ասում եմ, մշակույթ պահելը ամենամեծ մշակույթ։ Լավ, լավ ես ասում, ամենամեծ մշակույթը մշակույթ պահելն է, այո։ Դա հարկի խոսքը։ Մենք պետք է առաջին դասարանից երեխային սովորեցնել, որ այդ ինչ ինչ որ մեր պապերը կտակել են մեզ, դա ամենամեծ հարստությունն է։ Եվ սա պետք է պահել։ Իսկ երեխային մենք դա չեն սովորեցրել։ Ինչ են դրանց պահանջել։ Ինչը պետք է պահանջեն, որ նա այդքան բարձր գաղափար ունենա եւ պահի։ Եվ հատկապես կապսած։ Եվ մտածում եմ, որ թե դամարը ընդհանրապես հանկարծ ոսկե կգտնի Հայաստանը։ Չէ՞ որ սա պետք է լինի պետական հատուկ ծրագիր, հասկացնել, որ չի կարելի։ Ես ապշել եի այդ դրվածքի վրա ամերիկյան, թե նրանք իրենց ընդհանրապես մի 200 տարվա մշակույթի վրա ո՞նց են դողում։ Եվ զարմանալի է, որ Ամերիկան ավելի շատ հուշարձան է, հուշարձանազուրկ երկիրը, քան Հայաստանը, որ այսպիսի
Հնարավորին քաղաքակրթության բնորոշ է։ Ամերիկայի մասին մի բան ասեմ, ես դրանից ցնցվել էի ուղղակի, որ մի օր մտածեցի, որ պարզեցի, որ ոչ մի սրբատեղի չկա Ամերիկայում։ Գիտեք, բայց ամեն մի տուր իրանց համար է։ Այո, մարդ թողնի, բայց ես քեզ ուրիշ բան եմ ասում, մի սրբատեղի չկա։ Ես ինձ որ զգացի չես պատկերացնում։ Լավ բան է։ Եվ իրոք այդտեղ շատ լավ է դրվա։ Այնտեղ մարդիկ, հասարակ մարդը, եթե հանկարծ մի գործ է շենք քանդում է, եւ այդ շենքը արժեքորի կարող է գնալ իրեն շղթալ այդ շենքին։ Հասկանում եք ինչա կատարվում։ Եվ ոչ մի բուլդոզեր չի կարող էլ այդ շենքին մտնել։ Երևանը մեր աշխարհը քանդեցին ու այդպեսի բան արած։ Գիտեք, ժողովուրդը ինքը պետք է մշակույթը պահի։ Ոչ մեկի վրա պետք չի դնել, ոչ մեկին մեղադրել։ Այսօր մենք չունենք այդ մշակույթը։ Սիրելի ուրեմն, այսպես լինենք հարցը։ Այո, անկասկած, հնագիտությունը թերևս ամենակարևոր ճյուղերից մեկն է այսօր մեր ինչ ասեմ, պայքարի ասեմ, մեր գոյատևման ասեմ, ինքնաբացահայտման ասեմ, դա որ մտնում է նաև գոյատևման խնդրի մեջ եւ այլն, դա ամենակարևոր ճյուղերից մեկն է, որը իսկապես բարձի թողի արված։ Եվ դրա համար օտարները գալիս են այստեղ, որ դա շահարկում են։ Շահարկում են ի օգուտ իրենց, շահարկում են իրենց շահերից ելնելով եւ ի վնաս մեզ։ Հիմա դարձյալ ասում եմ, եթե դուք ֆինանսավորում եք ինչ-ինչ հաստատություններ, որոնք մեզ վնաս են բերում օգուտի փոխարեն, ֆինանսավորեք հայ հնագիտությունը, թող ֆոնդ ստեղծվի, թող ստեղծվի հայ հնագիտության ֆոնդ Հայաստանում, եւ այստեղ կան մարդիկ, որոնք կարող են ազնվաբար դեր կանգնել այդ ֆոնդին, միացյալ ֆոնդ թող դա լինի, Եվ այդ ֆոնդը թող մտավորականների ընդհանուր հսկողության տակ լինի։ Եվ այս Սփյուռքի եւ Հայաստանի ընդհանուր հսկողության տակ, ինչպես որ համահայկական ֆոնդը ասում ինչ են ասում, բայց այսինքն դա անհրաժեշտություն է այսօր, այդ ֆոնդը պետք է ստեղծվի։ Եվ հրատարակությունների համար, այդ պեղումներից ստացված արդյունքների եւ պեղումների համար, որը շատ կարեւոր է, եւ Հայաստանը այսօր ես մեկ-մեկ սարսափում եմ ուղղակի, որ տեսնում եմ, թե ինչպես արժեքները ուղղակի այսպես, գիտես, ասում եմ, որ մեկին շատ է տրված դնում, կարծես թե արժեքը չի իմանում, ծերում, բայց գիտեք, սա այսպես շարունակվել չի կարող, այսպես չի կարելի, ինչևէ, լավ, այդ ձեր պեղումների մասին ուրիշ ինչ կարող ես ասել։ Պեղումների հետ կապված… Երբ սկսեցիք սա։ Սա ընդամենը պերպեց 2002 թվականին, որպես պատկերացնել մեր իրավիճակը, ես ասեմ, այս դամբարդակ հայտնաբերել եմ 1980 թվականին, և առ այսօր չկար դրամ, որպես այդ պեղումները կատարվեն։ Այսինքն տեղեկությունը կար, որ այնտեղ պեղում չէին կար։ Եկա պեղում էր, ամերիկյան ԳՖԼ հիմնադրամի տրամադրած միջոցներով, այսինքն ամերիկացիները մեր մշակույթը բացահայտելու համար գումարներ են ներդրում, այստեղ բացել են իրենց հայաստանյան մասնաճյուղը, որ մի հատ հիանալի անձնավորություն է ղեկավարում Բորիս Գասպարյանը։ Եվ երբ որ նա ասեց այս խնդրի մասին, նա չպլանավորված անգամ վիճակից կարողացավ գումարները գտնել և ասաց պետք է սա տուրել։ Եվ բացահայտեց այս դամբարը։ Փաստորեն տեսեք, մենք դրսից եկած միջոցներով մենակ կարողացանք բացահայտել մեր պատմությունը։ Որը ինք արդյունքը։ Շատ լավ է, բայց սխալ է։ Մենք մեր պատմությունը մենք պետք է բացահայտենք, դարձյալ ասում շահարկվելու համար, դա այո, արժանապատվության հարց է վերջում։ Շահարկելու հարց է վերջում, արժանապատվության հարց է, այո։ Իհարկե ես ասում համաշխարհային երևույթ է, որովհետև ասենք հնագույն ձին, հնդեվրոպական տեսով կատարված թաղումներ, ոսկերչական մի բացառիկ դպրոցի առկայություն։ Որ ասում ես, եվրոպական տեսով թաղված թաղումներ, կներես, այդ ինձ համար դա հետաքրքիր է։ Ես բացահայտեմ, որովհետև ես մոռանում եմ երբեմն, որ ես գործում եմ աուդիտորիայի հետ, որը կարող է հնագիտությունից հեռու լինել, ես շատ հետաքրքրվել եմ հնագիտությամբ։ Ուրեմն հնդեվրոպական թաղման տեսը որը հնդեվրոպացիների այդ հիմներում կամ հնդեվրոպական համարվող ժողովուրդների գրառապտիրներում կամ բավականին վկայություններ թաղման տեսի վերաբերյալ։ Ահա դրանցից մեկը, որը որ ասենք տիպիկ հնդրոպական ծես է, դա դիակեզումն է, այսինքն կրակի միջոցով դիակի սրբագործումը, որովհետև շուկերչով դին, գիտեք, մեկ հայփարին նեխում են, և եթե մարդ կենդանության օրոք աստո տաճարն է, ապա մայից հետո վերածում զավորելու մի բան, ահա որպեսի
թողնեն, որպեսի նա փոխվի, կատարվել է դիակետում, այդ դիակետ միջև մեր հնդիկների մոտ տարածված է Հնդկաստանում, սա մենք տեսնում ենք հին հույների մոտ, որոնք անպասկաց են դրոպացիների, վերջապես հեռու չգնանք, հենց վերցնենք տրական պատերազմի այդ նկարագրությունը, որտեղ մի հսկական գլուխ է նվիրված, թե ինչպես Աքիլլեսի ընկերոջ, ուրեմն դին, ինչպես դիակետեցին, ինչպես դրա վրա դամբարանբլուր կառուցեցին և այլ և այլ. Նույնը տեսնում ենք խեթական աղբյուրներում, այս նույն բանը տեսնում ենք Հայաստանում, որ համատարած տարածում ունեցող մի ծես, որը երրորդ հազարամյակի երկրորդ կեսին մեծ տարածում ունենաց. Երկրորդը, որ այստեղ ամենակարևոր հատկանիշներից մեկն է, որ ես ասում եմ հնդերոպական թարմանք ծեսն է, դա հետագայում խիստ տարածված զրադաշտականության հիմքերից մեկն է, դարձյալ նույն գաղափարն է. Դին պիղծը, մայից հետո մարդիրո վերածվում, ինչ-որ մի անհասկանալի, մարմինը, որ հոգին չեմ ասում, մարմինը վերածվում մի աղբանության ձեզ, որը չէր կարելի սրբազան տարերքների հետ հաղորդակցել, դա հողներ, ջուրներ, օդներ, դա մայն չէին անում, դին մակրագործում էին տալով գիշատիր գազանների և թռչունների. Պարոն Հովիկ Ներսիսյանը լավ էր ասում դրա մասին այդ հաղորդումներում, իր ասում է, որ դիպչել չէր կարելի, եթե դիպչել, որ պղծվեցինք է, հետո մի երկու դույլ կովի մեզ էր լսնում գլխին, որ մաքրվի։ Այս կովի, բայց ինչի կովի։ Հասկանալ է։ Այդ ոսկորների վրա հայտնաբերվել են կենթանիների, գիշատիչ կենթանիների ատամների հետքեր, այսքան հիմնական թագումը դիակիզված է եղել, իսկ իրենց զոհաբերված մարդկանց վրա, այսքան մարդկային զոհեր են եղել նաև։ Այո, դարական ցես եղել եւ այն ժամանակ իհարկե բարբարոսական սովորութ են, բայց այն ժամանակ դա նորմալ է համարել։ Ինչո՞ւ Կարտաշեսի պատմությունը։ Ինչ մի տարավ իրեն հետ տարավ։ Դու գնացիր եւ ձերքերից ամենայն քեզ տարավ, ես ավերակացում թակավ։ Այսինքն դա եկել հասել է միջով երկրորդ դա, իսկ երկու հազարամյակում դա շատ նորմալ են կազմել վերջապես։ Եվ բայց կարող է դիակիզվել հիմնական թաղում, արքան։ Իսկ մյուսների նույնպես պետք է մակրագործել, ընդունում էին այս։ Եվ սա այդ մազդեականության կամ զրադաշտականության հնագույն վկայությունն է, իսկ դա բացարձակ հնդիրոպական ձեզ։ Հիմք է հանդեսացել մազդեականության համար, այսպես պասում։ Ոտեմ նավելի ուշ շրջան։ Այդ հետաքիր դիտարկում կա, վերջերս Հարավային Հնդկաստանում… Իրամանակ չկա էլ էվս, մենք ընդհատենք մի պահ, այսինքն մի պահ մենք ընդհատենք, բայց հրաժեշտ տանք մերոնց և կշարունակենք մի հաղորդում եվս, շնորհակալություն, պարոն Սիմոնյան, սիրելիներ, մենք կշարունակենք մեր զրույցը հաջորդ շաբաթ, իսկ առայժմ Աստված բոլորիս հետ, Աստված բոլորիս հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։